200 կիլոհամար։ Դուք ասում եք ժողովրդի համար դեռ բացահայտված չի, բայց ես այն տպավորություն ունեմ, որ ժողովրդի համար ամենից բացահայտված է։ Այ իրավական առումով բացահայտումները ինչ ընթացք պետք է ունենա, խնդիրը դրա մեջ է։ Եվ գիտեք, որ գլխավոր դատախազի հանրարականով գործը այնուամենայնիվ ստացել է իր շարունակությունը եւ քննչական խումբը, նաեւ օպերատիվ խումբը աշխատում է այդ ուղղությամբ եւ լիահուս եմ, որ դեռ կա հնարավորություն այդ ցանկալի բացահայտումներին հասնելու համար։ Գիտեք, որ շատ ցանկալի վկաներ այսօր գոյություն չունեն, մի մասը մահացել է տարօրինակ հանգամանքներում, ինչ որ մարդիկ կան, կա նաև այն ցավալուն հատորները, որոնց մեջ կարող են գտնեն բազմաթիվ դրվագներ, որի ուղղությամբ եւ կարող է համոզված են, որ գտել են, որ ուղղությամբ պետք է զարգանան։ Եվ վերջինը շուտ բոլորդ մոռացել են, ուրա Ալիք Հարությունյանը։ Չէ՞։ Արմ Քոչյան, Ալիք Հարությունյանը քանի կա, գործը դեռ շանս ունի բացահայտվել։ Արմ Քոչյան, դատախազությունը այսօր այս դեպքերի հետ կապված փոքրիկ հաղորդագրություն էր տարածել կատարված աշխատանքների վերաբերյալ, բայց ըստ էության չկար այնպիսի դրվագներ, որոնք կարող են փոշել այս ձեր ասած սցենարի մասին, որ կարող է վերջո իրավական հանգությունը, որ դատախազությունը ամբողջովին չէր կարող ներկայացնել, թե ինչ աշխատանք են կատարված եւ այդ ճյուղավորումները ինչպիսի հանգուցալուծման առաջ կանգնացնեն այս գործի ավարտական եզրահանգումների մեջ, բայց ես համոզված եմ, որ եթե գործը այն ցավալուն գործը, որ թողնված է որպես ժառանգություն, գործը շարունակելու է, դա բավականին մեծ հույս է ներշնչում դեռ ցանկալին հասնելու հնարավորությունը պահպանվում է, չնայած շատ կարևոր վկաներ այսօր այլևս գոյություն չունեն, Տիգրան Նազարյան, գիտեք, այս շատերը մեկուսարանում անհասկանալի պատճառներով մահացան, Քերին Հունանյան եղբայրների էլեկտրահարվեց, նաև տվյալ մասնագիտությամբ գիտելիքներ ունեցող խմբի մեջ ներառված Ջանգիրյանն ասում էր, որ ինքնուսնունքը կարևոր է։ Դուք հիմա ինձ խանգարում եք։ Ջանգիրյանը դուք եք հիմա ինձ խանգարում, ասեք։ Դուք ասացիք Ալեքսանդր Հարությունյանը, քանի դեռ գործը կարող է կարևոր վկաներից մեկը այն ժամանակ համարում էր Ալեքսանդր Հարությունյանը եւ շատ տարօրինակ ձեւով այն քրեական գործում ներառված նաեւ կալանքի տակ գտնվողները հոկտեմբերի 28-ից հետո ունեցան հնարավորություն ոչ միայն կեղծիքի դետեկտորով չանցնելու կամ այդ եզրահանգումները գործի միջից գնալու եւ նրանք ազատ արձակվեցին եւ ազատ արձակվելուց հետո էլ պետքա նաեւ քննությունը ենթադրում եմ պետքա նորից լսել այդ մարդկանց նաեւ բոլորին վերջերս նկատեցի որ Հմայա Հովանեսյանը այն ժամանակ Կարեն Դեմիրճյանի կուսակցության անդամներից մեկը, որը նաև վկայություն էր տվել, հիմա էլ ցանկանում էր կոնկրետ մարդկանց հետ առերեսումներ, կարծում եմ քրեական գործ իրականացնող խումբը այդ բոլոր հարցերի պատասխանները հերթականությամբ անելով գնում է, ուր կհասնենք, այդա կարծում եմ, որ մինչև մյուս հոկտեմբերի 28-ի տարելիցը 25 տարին լրանալը դատախազությունը մեր հասարակությանը կարողա նաև ներկայացնի ցանկալին, որին արդեն 25 տարի է մեր ժողովրդը սպասում։ Շնորհակալություն։